Բարև ձեզ հարգելի բարեկամներ, ինչպես ասել էինք նախապես, այսօր հետաքրքիր քաղաքական մեկնաբանություն ենք լսելու։ Ուշի ուշով Սփյուռքը ևս հետևում է իրադարձությունների զարգացմանը մայր հայրենիքում։ Տարբեր կարծիքներ լսել ենք, այսօր ևս մեկը մասնագիտական արդեն կարծիք կհնչի, մեր զրուցակիցն է Հայաստանի քրիստոնյա դեմոկրատական կուսակցության նախագահ, քաղաքական գիտությունների դոկտոր Լևոն Շիրինյանը։ Պարոն Շիրինյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ժամանակ դակ մեզ միանալու համար։ Միշտ։ Սփյուռքը ևս հետևում է իրադարձությունների զարգացմանը։ Հարցը հետևյալն է. ինչու չի զարթնում լաուն, կամ գուցե զարթնել է։ Լաուն զարթնել է, բայց վաղաժամկետ է զարթնել կամ էլ ուշացած։ Լաուն այս անգամ երկում է օտար երկրների քամիների հետ։ Դրա համար ժողովուրդն անհաղորդ է, եթե նկատել եք, դա ըստեղության մեկուսացված շարժում է, շարժում է անունը, բայց ժողովրդական աջակցություն չի։ Մենք դեմքեր ենք տեսնում, որտեղ լաուի, այսպես ասենք, հա, մորթու տակ նախկին իշխանություններն են, որոնք Հայաստանը բառացիորեն կողոպտել են, գողապետությունն է կամ բուտոկրատական իշխանությունը, ես որոնք բանակը չզինելով, երկիրը անհավասար կյանքի տանելով և իրենց ռուսական թևարբության քաղաքական խմբավորում հրճակելով, իրենց բացարձակ սպառեցին խորհրդարանը, որտեղ պայքարը պիտի լիներ խորհրդարանը, բնական է, և այնտեղ անելիք չունենալով սկսեցին լաուի երգել այն ժամանակ, երբ Հայաստանը թուլացած վիճակում, հասկանալի է, պատերազմի պարտություն, կորոնավիրուս, ներքին հակասություններ, դատական համակարգ, որ լաուի բարակլուխներն այդպես էլ չկարողացավ ուղարկել խուց, և չի ուղարկում խուց, իսկ դրանց ընկերները Միացյալ Նահանգներում, գիտեք, առանձնատներով պատժվում են, Միացյալ Նահանգները խաբել չեն կարող, և այսպես, երբ Հայաստանը փորձում է իր տնտեսական, ռազմական թուլությունը լրացնել արտաքին քաղաքական մանևրներով, և դա շատ ճիշտ է, հայցելով արևմուտքի աջակցությունը, ահա այդ պահին, երբ Հայաստանն ակտիվանում է դեպի Ֆրանսիան, դեպի Հնդկաստան, որ մեր քաղաքական կյանքում բացառիկ նորություն է, և Հնդկաստանն ունի ակտիվ հետաքրքրություն, երկրաստրատեգիական իմաստով ռազմավարական, և մանավանդ դեպի Միացյալ Նահանգներ, և ահա լաուն ակտիվանում է։ Մի հատ հարց, հասկացա, բայց տեսեք, զրույցը սկսվեց, որ ասում եք խորհրդարանում իրեն սպառեց, դրա համար դուրս եկան փողոց, ավելի հեշտ չէ՞ խորհրդարանում ավելի պաշտոնական մակարդակով, ավելի ցիվիլ գրագետ, որովհետև ամեն դեպքում գիտեին, չէ՞, որ աջակցություն ունեն զանգվածային, չէ՞, իրենց, ինչու հանկարծ որոշեցին դուրս գալ փողոց և լաուին կանչել։ Լաուն կարծում եմ, որ խորհրդարան չի մտել որևէ աշխատանքի համար, բացի պետականության սաբոտաժը, ինչ որ անում է։ Հիշեք, ուրեմն, պարտության օրը, նոյեմբերի 9-ը, 10-ից հետո գրող կառավարության շենքի վրա, վարչապետի ազգային ժողով և այնի սպանության փորձեր, ակնհայտ է, չէ՞, և այսպես մտնում են խորհրդարան, օգտագործելով զանազան հնարքներ, նաև սարսափ, որովհետև երբ լավն արտացավ, ուրեմն ժողովրդի զանգված միանգամից թեպես վարչապետի կողմ է, օրինակ ես վստահ եմ, որ և մենակ ես չեմ իհարկե, որ Շիրինյան Բաբաջանյան դաշինքը անցնում էր, այն նախորդ օրը, երբ այդ սարսափը տարածվեց, նրանք, ովքեր որ հակված էին դեպի մեզ, մեզ փողոցներում էին ասում, տներում, հանդիպումներում և այլն, նորից լցվեցին այնտեղ, որտեղ դի լցվեին որպես ինքնապաշտպանության միջոց, և այսպես, սրանք ըստ էության սաբոտաժի համար են, որտեղ նրանց գործը խորհրդարանում չէ, դեմքները նաև կտեսնեն, սաբոտաժ, և այսպես, գիտեք ինչն է հետաքրքիր, որտեղ դրանից հետո բոլորիս համար Սփյուռքին էլ պետք է պարզել, որ Հայաստանը պետք է վերքերը բուժեր, փորձեր կայունության պայմաններում իրավիճակ շտկել, որովհետև մենք ունենք ոխերին բարեկամներ և ոխերին թշնամիներ, այստեղ միամտություն չկա, որ վանխոսելու, և
խորհրդարանում սկսվեց խորհրդարանով նաև դրսով Հայաստանում կայուն դարձնել ապակայունությունը, ապակայունությունը դարձավ մեր կյանքի իսկական մաս։ Հիմա համատեղ Ուկրաինայի հետ, Ուկրաինայում տեղի ունեցավ համազգային համախմբում, Զելենսկին որոշում կայացրեց, գեներալները կռվեցին և կռվում են։ Հայաստանում վարչապետը որոշում է կայացնում, գեներալների վարկագիծը հասկանալի չի և ցույցեր վարչապետի տեր, վարչապետի անձնական։ Նախկին նախագահի և Զելենսկու միություն տեսանկում, ում քրեական հետապնդում էր, իրականով քրեական հետապնդման մեջ էր, Պարաշենկոյի մասն է խոսքը, դա եւս սենց բացառիկ կարծես բան էր։ Լավ, հայտարարել չէ Կիևում, որ ճիշտ է, ես քրեական հետապնդման մեջ եմ, ես ունեմ վեճ Զելենսկու հետ, մենք անձնական խնդիրներ ունենք, գտնում եմ, որ արդար է կամ արդար, բայց Ուկրաինայի շահը ավելի բարձր է, քան որևէ հարց, և ես պետականության և նախագահի կողքին եմ, նա բացարձակ հայտարարություն ունեց, ավելի, նա ասեց նաև, որ ես ռուսական մշակույթի մարդ եմ, այսինքն ռուսախոս եմ, ուկրաինախոս չեմ եղել, բայց որոշ ժամանակից հետո ես նույնիսկ ռուսերեն չեմ խոսում, ես ուկրաինացի եմ, իսկ ես մարդիկ դարձրին հակառակ գործողություն են մեզ մոտ կարծես իրականացնում, չէ՞, գրում է ամեն ինչ։ Ես ասում եմ, պարզ է Հայաստանի, մեր բարակայան պարզ է, որտեղ էստեղ գողապետությունը 5-րդ չարասյունով։ Ես ուղղակի մի բան չեմ հասկանում, կներեք, որ ընդհատեցիք, մի բան ես չեմ հասկանում, տեսեք, իրանք ունեն հսկայական լծակներ, մենք ձայնագրություններ են համացանցում հայտնվում, իբր կաշարք է, իբր այս է, իբր այն է, հիմա ես ոչ հաստատում եմ, ոչ երկում եմ, բայց ինչու հանկարծ նրանք չկարողացան այդ իրենց անսահման լծակներով գտնել գոնե մի քիչ ընդունելի դեմքեր և այդ դեմքերով գալ, իրենք գիտեին, չէ, այդքան գոնե քաղաքական փորձ ունեին, որ ժողովուրդը ուղղակի զանգվածաբար չի գնա իրանց հետևից, ինչու չընտրեցին մարդկանց։ Իրենք, ասեմ ձեզ, քաղաքական փորձ ունեն, բայց խելք չունեն։ Ահա։ Եվ դարիվորը նաև բարոյականություն չունեն։ Ես ասեմ Հայաստանում ինչն է պատը։ Հայաստանում պատը, որ յուրաքանչյուր միջավայրից կարելի է մարդուն դնել որևէ տեղ և վերեն գրել քաղաքակետ, չեն առաջ, նամ քաղաքական գործում։ Բայց դուք գիտեք, որ ժամանակակից պայմաններում նախ քաղաքականությունը բարձր գիտելիքներ է պահանջում, բարձր արվեստի կատարում է պահանջում և միաժամանակ ինչ-որ չափ բարոյական որոշակի արժեքներ, սրանք կարծում եմ ոչ մեկն չունեն, դրա համար չկարողացան, ռեսուրսեր չունեն, որովհետև ակնհայտ է, որ երբ որ դեմքները տեսնում են, քաղաքականությունը Հայաստանում հիշեցվել է կենցաղի մակարդակի, որը եթե 19-րդ դարում կարելի էր արդարացնել, ասենք Գիզնիլյանին կամ Օրմանյանին հետապնդել, չէ, բայց այս պարագայում, գիտեք, Միացյալ Նահանգներում ապրողի համար ինչ ասեմ, քաղաքականությունը բառացիորեն բարձր գիտելիքներ է պահանջում, նաև ինչի համար, որտեղ Միացյալ Նահանգները, եթե ինստիտուցիոնալ կայացած պետություն է, Հայաստանում ինստիտուտները չեն կայացած, հետևաբար անձի դերը շատ ավելի մեծանում է, որպես դա կայացվի, այստեղ եթե ասենք այսպես է, պետականության սաբոտաժ է, սաբոտաժ է և բաց պիտի ասել, ինչու, որտեղ մեր հայրենիքի և մեր պետականության ճակատագիրը քրիտիկական վիճակի մեջ, ինչ իմաստով, պարզ է, որ ոխերին բարեկամը դեմ է արել մոնղոլաթաթարական ոսկեհորդայի հետ միանալ, և սա մեզ համար, եթե ֆիզիկապես կարելի է չտեսնել, բայց քաղաքագրտորեն մեզ շատ հեռու միավոր է, մանավանդ մի պետություն, որը ինքը անգում է գնում բառացիորեն, այո, այսինքն, բայց նրանք այս միավորման մեջ տեսնում են իրենց քրկությունը, պարզ է, չէ, եթե կննեն ոսկևոր դայի հետ, այնտեղ դատաստան չի լինելու, են յուրացում այն ամենի, մարսում ինչ-որ ունել, բայց եթե Հայաստանը, որ անշրջելիորին ես վստահ եմ, դրա համար նաև մեր կուսակցությունը վաշտանում է վարչապետին և դեմոկրատիայի իդեալները, ես կաղդեք չեմ ասի, որ այդ դեմոկրատական իդեալների մշակման մեջ ես իմ համախորների հետ միասին ախրելի դեր են խաղացել, նաև կայունացման հարցում անզիջում ենք եղել, ուրեմն եթե մենք ժողովրդավարական հասկանման չափով ընտանիքի հետ ենք մեր ձենում, որը նաև մեր մշակութային քաղաքական ընդրությունն է, Տիգրան Մեծից սկսած,
Եվ դրանից առաջ, որտեղ մենք Արամեջան մշակույթի ստեղծող ժողովուրդ ենք, եւ ոչ մոնղոլ-թաթարական անհասկանալի ռուսական, այսպես ասենք, այս օրերին, այդպես եվրասիական անորոշությա։ Մենք զարգվում ենք դրանից, հետևաբես 30,000 քառակուսի կիլոմետր, 2.5 միլիոն ազգաբնակչության մոտավոր, հոգնած, կորոնավիրուս, պատերազմ, վերքով, եւ այս պայմաններում ժողովրդին բարտադրել, որը ունի կողքին նաեւ Ադրբեջան, որը հրարում է Ռուսաստանի կողմից, եւ Թուրքիա, որը անզիջում կեցված ունի, այստեղ ապաշրջապատման քաղաքականությանը հակադրել այնիշ որ արվում է, դա ոչ լինի չէ, քան պետականության, ուրեմն, սաբոտաժ։ Արցախի, Ադրբեջանի եւ Ռուսաստան-Թուրքիա այս երկակողմ ճնշումների մասին կուզեմ հաղորդման հաջորդ հատվածում խոսենք, բայց այս հատվածում եւս մեկ հարց ներկայիս քաղաքական խմորումների մասին։ Այսօր Վանեցյանը հետարքիր մի հայտարարություն արեց, որ ֆրանսիական հրապարակում կան դեմքեր, որոնք իր համար ընդունելի չեն։ Սա ներքին ինչ-որ պարակտման մասին է խոսում, թե փորձում են փրկել իրենց դեմքը։ Ես թվում է, դա ԿԳԲ-ի շարքային մանիպուլացիա է, ԿԳԲ-ի։ Ոչ մեկը չպետք է մոռանա, որ դա Վանեցյան կոչվածը ԿԳԲ-ի գնդապետեր երբեք հապուղություն եղավ, ես դրա համար նրան անվանում եմ ԿԳԲ-ի գնդապետ, ՖՍՊ-ի բան չեմ ասում, որտեղ հասկանալ չի ճիշտ։ Իսկ ինչու Իրան ընտրեցին ԿԳԲ-ի գնդապետին, Փաշինյանը ընտրեց որպես ԱԱՀ-ի տնօրեն։ Ընտրել են, ինչ են արել, իշխանությունը ինքը մի օր կարող է բացատրել, թե ինչ է կատարվել, բայց Վանեցյանը ինքը պիտի բացատրի, թե օտար պետության կառավարության հետ որ դալարը կտրել է, թե չէ։ Դուք հիշում եք, որ նրան հայտնի հայտարարություն ընտրությունների, որ կրիմնաշ, այսինքն կրիմնաշ։ Ես ընտրությունների ամեն օր դրանից հետո հայտարարում եմ, ասում եմ ճիշտ է, որ Ռին վաշ նա Արմենիան աշ։ Նարձ է չէ։ Եվ եսպես, ուրեմն, ես կարծում եմ, որ ինքն է, շատերը գտնում են, որ Քոչարյան Ռոբերտն է, Սերժ Սարգսյանն է, ամեն ինչի կազմակերպիչը, իհարկե իրենք են, բայց ես կարծում եմ, որ հակապետական ելույթ ղեկավարում է ԿԳԲ-ի գնդապետը։ Այնպես որ նա կարող ամեն ինչ խոսել, բայց Հայաստան, այսինքն քաղաքագիտությունը նրա համարը, որ մենք հասկանանք ստորջերի ընթացքները եւ ոչ ուրիշ բան է։ Այնպես որ դա մանիպուլացիա է, կամ գուցե եւ նա ժամանակն է, ասենք, իդիոտներից հրաժարվել։ Որպեսզի դեմքը փրկել, շարունակել։ Իսկ մենք ականատես ենք լինում շարժման ինչ-որ պոտենցիալ թափ հավաքելուն, թե մարման գործընթաց է արդեն։ Ըստ էության, եթե հաշվենք, ինքը մարել է։ Մարել է։ Որտեւ այստեղ ցույց են տալիս Փյուրքում որոշ ալիքներ, հույդայական եւ այլն, ցույց են տալիս այնպես, անգամ հրահրում են այստեղ միտինգների կազմակերպման, դրա համար եմ հարցնում, դուք որպես Երևանում հիմա։ Հույդայի բնակարան մի բան ասեմ, ինձ համար մնում է 2000 թվականից քննիր, եւ հարցս ուղղում եմ հույդայի, ու որոնք նրանց ովքեր հետն են սոցիալիստական աշխատավորական կուսակցությունը, որի օրներքը շատ բանվորն է, Հայաստանը գեղեցած օլիգարխների հետ ինչ գործ, ինչ դաշինքը, որը մենք կարող ենք պատասխանել այս հարցին։ Դե հասկանան ոմանք այդ բարի արժեքը, չէ՞։ Ճշտասանք չի կարող լինել, չէ՞, սոցիալիստական կուսակցություն չի կարող լինել բուրժուական կուսակցությանը իսկին դերմիներով դաշինքի մեջ։ Եթե այդպես լիներ, դեմոկրատներն ու հանրապետականները Ամերիկան խառնվեին իրար, եւ ամերիկան կփլուզվեր։ Ուրեմն այս հարցը մենում է որպես տեսական հարց, որտեղ ըստ էության տրանսֆորմացվել է։ Տրանսֆորմացվել է, բայց հիմա դա իրենց գործն է, իրենց, բայց ես քորքի մեջ շարժումը դադարել է իր պոտենցիալը ներքի մղիչ ունենալ։ Բա ի՞նչն է, ինչու։ Ուկրաինական ճգնաժամը կամ Ռուսաստանի ներխուժումը Ուկրաինա, ինձ թվում է, Հայաստանը փրկեց, որովհետև բոլոր դեպքերում ինձ թվում է, որ Հայաստանի ազգաբնակչությունը միանշանակ Սփյուռքի եւս հիմնական մասով մնում է իշխանության հետ, Հայաստանի, որ մեր հեղափոխությունն է, լավ է, բայց մեր հեղափոխությունն է եւ մեր իշխանությունն է, որը գլխամասում, որը շատ կարեւոր է, այս պարագայում Ռուսաստանը ուղիղ ինտերվենցիա չի կարող անել, աշխատում է Ադրբեջանի ձեռներով, ինչպես որ պատերազմը վարեց Ադրբեջանի ձեռներով ուժերով, որովհետեւ տեղավորվել Ստեփանակերտում։ Մենք պետք է պարտվենք, որ ինքը Ստեփանակերտում տեղավորվեր,
Այսօր էլ ակնհայտ է, որ Ստեփանակերտում տեղավորվեց, որպես հետո ներխուժի Ուկրաինա, թիկունք նաբավ ունենում անդևերը։ Հիմա այս պայմանները մեզ ինձ կարտալիս են այն եզրակացության, որ նա ներքին խառնակչությունը կազմակերպում է չափավոր ձևով, ուղղակի Ադրբեջանին հրահրեց Սևլիջ, հիշում եք։ Ես նույնիսկ բազմաթիվ անգամներ ասել եմ, որ եթե չներ Միացյալ Նահանգների դեսպանի ակտիվությունը Սևլիջի օրերին, այդ ժամանակ նաև մենք հուսակցությունը բացվեց դեպի Հնդկաստան, այսպես և շատ-շատ բաներ եղան, մենք կորցրել ենք Զանգեզուրներ, Աստված չանեն մնացած ամեն ինչ։ Այսինքն արևմուտքի ջանքերով, պաստորեն, կասեցվեց, արևմուտքի ջանքերով կասեցվեց այն փուլում, որտեղ որ կա։ Քաղաքական դրամասի կայունություն, բայց այն կայունությունը ժամանակին վարչապետով էր եւ այն հուսակցությունների, որոնք չդավաճանեցին հեղափոխության իդեալներին, որոնց առաջի բնակեցերում եղել ենք մենք առաջին ներից։ Հիմա Ռուսաստան այդ ակտիվություն ուղղակի իմաստով չի անում, բայց ներքին ապականությունը առաջացնում նրանցով, ովքեր Հայաստանը կերեքել են 30 տարի, եւ ես բաց ասեմ, հայության մեջ այդպեսի մի հատված, որոնք Հայաստանի Հանրապետության ազատություն անկախություն ատում են, այլապես բոլորը համախորհուրդ կարող էին նստեին, վեճը թողեին հետո Պորոշենկոյի օրինակով, եւ կազմակերպեին պետության քաղաքականության այն ապաշրջափակման հնարավորությունը, որ մենք տեսնում ենք այդուհանդերձ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորումը։ Ասեմ ինչու։ Սյուրքը լավ պիտի իմանա մի բան։ Այդ որ հակաթուրք-թուրք մեկը մեկին, որ ուրեմն սա կիսա կայացած հայի տեսակետ է, որտեղ ուրեմն մեկը, երբ Թուրքիա անվանում հայ հային, նշանակում է ինք իր հայ լինելու մեջ կասկածում է, այո։ Այսինքն սա բախյալ ինքնությունն է։ Հիմա սրանք անում են, որտեվ իրենք ըստեղության հստակ չեն իրենց տեսակետի մեջ։ Հիմա հարցս հետևյալն է բոլորին, ովքեր որ Թուրքիայի հետ հարաբերությունների այս կամանչապով կարգավորմանը դեմ են, Ռուսաստանը գիշերը կարող է զորքը հանել եւ տանել։ Ինչ է կանելու։ Թուրքիայի հետ ոչ մի կոնտակտ չեն ուզում ունենալ իշխանության բարակայով։ Առանց այդ էլ չկա դամ Ադրբեջանի, ով պատասխան կարող է տալ։ Երաշխիք ունեն, որ խոշոր պապան չի գնա։ Մանավանդ որ գաղտնիք չի նաև, որ Գյումրիից եւ Վանից զորքի որոշ մաս է տեղափոխվել, որտեղ Ռուսաստանը իր գործով բանակի չափերով սպառել է որոշակի չափերով։ Հիմա այս հարցինով պատասխան ունի, որ իշխանությանը դրել են այս անկյուն եւ քշում են առաջ գներեք բարեան 17 թվականին 18-ին ռուսական բանակի եւ թողեց եւ գնաց, դախուլ դեպք կա, որ նկարագրություններ կան, որ մարդիկ նույնիսկ ռուսների կազակների ձերի փոչերից են գաղում, բայց կազակները մտրակում եւ գնում են, իրենց գնալ է պետք։ 50-ական թվականներն նույնը եղավ։ Հիմա վիճակն այդպիսին է, բայց մենք հիմա փորձում ենք այդ բոլորը, ես բաց եմ ասում, հուսակցություն ամբողջովին վարչապետի քաղաքականությունը բաժանում է, եւ դրա համար մենք արտախորհրդարանը լայն համագործակցության մեջ են, որի մասին մենք ձեզ որոշակի չափով տեղեկացնում ենք, եւ ամբողջ շրջափակում մեզ համար եւ տարածաշրջանային քաղաքականությունը ալտերնատիվ չունի։ Բարի, հաջորդ հատվածում մեր զրույցի շեշտը կդնենք հենց այս հարաբերությունների վրա, եւ սփյուրքը շատ ոնց ասեմ, զգայուն է այս հարցի կապակցությամբ, որովհետեւ շատերը գենետիկորեն կապված են, նու հասկանում ենք ցեղասպանություն, անմիջական ժառանգներն են, բան, առաջարկում եմ բարեկամներ հեռու չգնալ, հաշված րոպեներից վերադառնում ենք։ Արգելի բարեկամներ, շարունակվում է մեր զրույցը, ուղիղ տեսակապով միացել ենք Հայաստանի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքական գիտությունների դոկտոր պարոն Լևոն Շիրինյանի հետ։ Պարոն Շիրինյան, ողջույն եւս մեկ անգամ, շնորհակալություն, որ միացել եք մեզ։ Մեր զրույցը ավարտվեց այն հատվածում, առաջին հատվածի զրույցային մասում, որ սփյուրքը շատ նրբաննկատ է, շատ հուզվում է, շատ, այսպես ասած, զգայուն է Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորման թեմայի շուրջ այդ խմորումներից, որովհետև հասկանալի է, շատերը անմիջապես ցեղասպանության ժառանգ փրկված ցեղասպանությունից փրկվածների ժառանգներն են եւ չեն կարողանում պատկերացնել, ինչպես կարող է հանկարծ Հայաստանը, հայ ժողովուրդը, եթե ոչ բարեկամություն, ապա գոնե նորմալ հարևանություն անել Թուրքիայի հետ, որովհետև Թուրքիան մեզ
պետք է վերացնի, Թուրքիան նպատակ ունի կործանել Հայաստանը, սպանել բոլոր հայերին, ինչ կասեք այն մարդկանց, ովքեր նման վախեր ունեն։ Նախ ասեմ հետևյալը, որ մեր պետականությունը ես չեմ ընդունել, երևի դուք տեղյակ եք իմ տեսակետը, ես սփյուռքար բառից անգամ խուսափում եմ, որտեղ ես հանրապետությունը իր առաջին հանրապետության տեսքով ստեղծվել է մեր ժողովրդի արյան գնով արևելահայ և արևմտահայ հատվածը։ Միասնաբար։ Ներսի հայաստանյան ազգաբնակչությանի զգալի մասը հենց ցեղասպանություն ապրած ժողովրդի հատվածի մի մասն է։ Այո։ Հետևաբար կեղծ թեզիս է, կեղծ է։ Երկրորդը ես նման այդ զգացումը շատ կարևոր է, այսինքն բացադրելու բան չկա։ Բան հարցս հետևելն է, ուրեմն այդ հատվածին մեր ժողովրդի, դուք կարող եք Հայաստանի Հանրապետությանը տրամադրել անվտանգության ռեսուրս, ի վիճակի է, չեք կարող։ Ասում ենք դրամահավաք են կազմակերպում, կանգնած ենք, մարդիկ կարծում են դրամահավաքով պետության մեջքին են կանգնած, $300, $500. Ինչպես $100 հարցը չի լուծվում, դուք գիտեք, որ տեսեք Ուկրաինայի նման գիգանտը, այդ տիպի պետություն է, չէ՞, և ասենք Գերմանիայի, Միացյալ Նահանգների այն աջակցությունն ունի, որը ուրեմն օգնում է նրան և կրվում են, ազգային միասնությունով վեճ չունեն, հիմա չի լինելու հայերը վեճը դադարեցնեն, կռիվը դադարի հետո վիճեն, լինի, հիմա ես հակապետական խռովություն է սա, ես խռովությունը օգնում է պետականության ուժեղացմանը, թե թուլացմանը, Սփյուռքին դուր է գալիս այս վիճակը, հիմա մենք ունենք որոշակի ռեսուրս, որ մեր թուլացած պետականությունն է, պատերազմով և ընդ որում ուժերը, որոնք այսօր խռովություն են բարձրացրել, ես ասեց ունենալով, դրանք պրոռուսական ուժեր են կոչում իրենց, հենց Ռուսաստանի դրդման, հիմա սրանք նրանք են, ովքեր բանակը կողոպտել են, ճիշտ է թե չէ։ Դե այդպես է, պաստոր են, ստացվում է այդպես է։ Այո, քաղաքականությունը պաստերի վրա է և դաժան իրողություն է։ Հիմա մենք ենթադրում ենք, որ այս ներքին կազմակերպման հետ միասին, ներքին առաքտումը հաղթարել ճանապարհով, մենք պետք է նաև ունենանք արևմուտքի աջակցություն, և դրա մեջ ժողովրդավարության այն անշրջելի պատկերը, որ առաջացնում ենք համառոր է, որը նաև Միացյալ Նահանգներին կարծում եմ, Միացյալ Նահանգներում ապրողներն են համար պետք չի բացատրել, որ դա այն հմայքն է, ժողովրդավարությունը, որ Միացյալ Նահանգների կողմից աջակցության չափ կապահովի մեզ, որպես անվտանգության ռեսուրս, soft power, կամ փափուկուժը։ Հիմա սրանք ես ձեզ հարց եմ տալիս, որքե՞ ես մեր հայրենակիցներին, Երևանի փողոցներ տեսնողը, դրանց ելույթները, նաև կարմիր դրոշներ ծածանելու, նաև անընդհատ Ֆրանսիայի հրապարակը ուրեմն ապականողները, որովհետև սրանք պիտի իրենց ելույթները կազմակերպեին Ռուսաստանի դեսպանատան դիմաց, Ֆրանսիան ինչ, հիմա այս պայմաններում ով կուզենա օգնել այնպիսի մի ժողովրդի ու պետության, որը իր անվան վրա ունի հնագույն ժողովուրդ, բայց աֆրիկյան ցեղերի նման իրեն պահում, կարող է մեկը բացադրել, և ուրեմն տեսեք ինչ է կատարվում, այս ուժերը արշավում են ուրեմն Արցախի դրոշով և ժողովրդի մեջ տաստացավ կարտոր տնգելու արշավ, դրոշներ տարածելով գնում են Արցախ, ռուս խաղաղապահները չեն թողում, ճիշտ է, և գալիս են օպերայում, գալիս են վարչապետի հրաժարական են պահանջում, ես իրենց առաջարկում էի, դուք պետք գնաք այդ ձեր ցույցը կազմակերպել Ռուսաստանի դեսպանատան դիմաց, որտեղ ռուս խաղապահները ձեզ չեն թողել, ճիշտ է, հիմա ինչ եմ ուզում ասել, այսինքն փաստեր շատ անողոք են, մենք պիտի այդ հոգեբանական բարդույթը հաղթարենք, որտեղ մենք կանգնած ենք ուրեմն այլընտրանքի առաջ, տեսեք ինչ է լինում, Ռուսաստանը կազմակերպեց պատերազմը, որովհետև զինեց Ադրբեջանի 5 միլիարդից ավելի դոլարով, ես ասեցի, մենք պետք է պարտվենք, որ ինքը մեր խնդրանքով տեղավորվեց Ստեփանակերտում, և հրավիրեց այս գործողությանը ուրեմն Թուրքիային,
ահաբեկիչներ ինքն է հրավիրել, որտեղ Մոսկվայի դաշնագրով նրանք երբեք չեն կարող հասնել այս մասը այդ օրերին։ Հիմա ասում ես եղբայր, ինքն է արել, թե չէ, Շոյգուն հայտարարել, չէ պաշտպանության նախարարը, որ մենք թուրքերի հետ միասին Արցախում լավագույն օպերացիա իրականացրեցինք։ Այո, այո։ Իրենք թուրք են հայոյում, ասում եմ, թե հայոյ ռուսի, եթե հայոյակ է, առաջինը։ Էլի կպած ասում է թուրքն արեց, ասը, փաստը բայց ուրիշ բան է, ուզում եմ ասել, որ ես բոլորը, իհարկե տակացվում է, հասկանալով ինչու, որտեղ Հայաստանը խցկում են ռուս, թուրք, այսպես ասենք, հա, դուգինի հայտնի քաղաքագետ է Ռուսաստանի, Պուտինյան, այո, այո, դուգին, այո, դուգինի եվրասիական անորոշության անդունդը, որը քաղաքագրտորեն մեզ համար հարազատ չի, քսեմ են ստեղծում, հիմա մեզ խցկում են, նպատակներն են, մի օր աղաչենք, ասենք եկեք թուրքական ալտերնատիվի փոխարեն, մտնում ենք այս կազմի մեջ, անորոշություն, անկում, տեսնում եք ինչ է կատարում, սանկցիաներ եւ այլն։ Եվ երկրորդը, վերջնաշում հայ ժողովուրդ, ես բոլորին ուզում եմ ասել, ես իմ տեսակետը չորը, ինք աստվածաշնչյան է, հայ ժողովուրդը չի ծնվել, որ կամ նրա տակ տեղավորվի, կամ նրա տակ, հայ ժողովուրդը դրա համար չի ծնվել, մենք ունենք ազատություն, անկախություն եւ այդ անկախությունը արյան գնով պաշտպանելու է, արյան գնով։ Իհարկե դա Ռուսաստանի հետ որոշակի հարաբերություն է նշանակում, օտարի հետ էլ եւ այլն։ Հիմա հայությունը չի կարող ուղիղը շարժել եւ գտնել բանալին, բանալին ապաշրջափակման մեջ է, ինչի մասն է խոսքը, եւ մենք չենք լինելու դա։ Հիմա հետեւապես Սյուրքյան հատվածը պետք է այդ հատվածը, սեգմենտը համակերպի այն իրողության մեջ, որ Հայաստանն անշրջելիորեն անկախության, ազատության ճանապարհով է դնալու, իրենք պարտավոր են ներքին կայունություն պահանջել իրենց ոքե հարազատ զանգվածից։ Իրանք ասում են, եթե Թուրքիայի հետ հարաբերություն ունես, այդտեղ ոտնահարում ես քո անկախությունը, այդտեղ արդեն վերջացավ, իր ինչ պետություն, այսքան էսենց վախեր ունեն։ Հիմա Ռուսաստանը զորքը տանում է, մենք ինչ ենք անում։ Դե, այստեղ լսելով մարդկանց, Արարատի գլխին դրոշ ենք դնելու երկրորդ քայլը հենց։ Եթե դնեն, այսինքն իրենք ինչ անում են։ Այդտենց են պատկերացնում։ Առաջարկ չկա, բացի դակնապ, հիմա ինչ է դե, տեսեք, պարոն Մնացականյան, մեզ այսօր ասեցի, որ անշրջելի է, երկրորդը, ուրեմն Հայաստանի Հանրապետությունը 1990 թվականի օգոստոսի 23-ի անկախության հռչակագիր է ընդունում, այո, այնտեղ որևէ պետության միանալու մասին ոչ, չկա ոչ, սա անշրջելի է, ով ինչ ուզում է ասի, որևէ մեկ, եթե ինֆակտից էլ կմանա, իրա գործն է, Հայաստանն ունի անկախության հռչակագիր, ես ճանապարհով գնալու։ Բանակներն է վերակառուցվել, եթե կարող են օգնել, երկիրն էլ է գողազերծություն, այսպես, մաֆիայից պետք է ազատագրվի։ Մաֆիայից պետք է, դուք ռուսական տարածքում մաֆիայից ազատագրում պատկերացնում եք։ Մոտ ապագայում չէ, մոտ ապագայում հաստատ չէ։ Իրենք, որովհետև մեկի զգացումները շատ ուժեղ են, իսկ ինձ ավելի զգացումը է դիմա չի կարող լինել, կամ ձերից, կամ մյուսին, ինչ եմ ուզում ասել, ուրեմն սա անշրջելի է, մեզ հիմա ինչ է պետք, տեսեք, Ռուսաստանը պատժամիջոցների շղթայի մեջ է, տնտեսապես քայքայված է, Ուկրաինան պատերազմի մեջ է, Ռուսահայաստանը մինչև հիմա ամեն պարագայով Ռուսաստանից կախված է տնտեսապես ամեն ինչով, գազ, նավթ, նաև հաց, ծորեն, եւ այլն։ Այս երկու երկրներն աշխարհացերոն չեն կարող։ Ուկրաինան աշխարհի 1/3-ի ծորեն նարքան է։ Բարձր է, որ չի լինելու։ Ռուսաստանում նահանգապետերը նույնիսկ կենտրոնական նահանգներ սննդի բաշարների, այսպես հաղորդագրություններ կան, որ բաշարներ չեն ուզում դալ։ Հիմա Հայաստանում պետք է, որ ամեն մի քարի վրա հատ ցամբեր, որպեսզի աշնանը մենք չունենայինք գոնե բարենի պրոբլեմ կամ սուրճը լինել։ Հիմա ամբողջ երկիրը պարապուրտի է մատնված։ Դե դա իշխանությունների խնդիրը չէ։ Դե միգուցե իշխանություն ենց, որ պարապուրտի է մատնված։ Բայց իշխանությունը ինչ է լինում, իշխանությունը այն իշխանությունն է, որ կա, եւ կայունություն չունեցող վիճակում, որտա օրենք է, ես չէ որ պիտի ասեմ, նման իշխանությունը որպես կանոն օպերատիվ կառավարում է իրականացնում, նաեւ կա սպառնալիքը։ Ես կարծում եմ իշխանություն ենթադրում եմ, եթե վիճակը վատ չլներ միջազգային, սրանց մի օրում հավաքել, վերջացրել,
որտեղ իրենք ոչինչ են ժողովրդական զանգութի հետ։ Հիմա այստեղ կա մի ուրիշ բան, որ ես միշտ խուսափել եմ, բայց ես համար կասեմ։ Ցար ռուսական ներխուժման վտանգ է առաջացնում հակագործողություն։ Մենք պետք է նրբորեն աշխատենք, որպեսզի դա չլինի։ Իրենք դա են արավիրել։ Միշտ պետք է հասկանան վերջը թողել վերջինի, խորհրդանում եթե վերջը են աշխատելու։ Եվ մենք երկրով աշխարհում ենք հայությունով երկիրը դարձնեինք արդյունաբերության, տնտեսության կազմակերպման վիճակի բերեի։ Սխալ եմ ասում։ Բայց հիմա կառավարությունը զբաղված է ոստիկանությանը աջուցախ, տեսեք, պարադոքս է, Հայաստանի ոստիկանությունը մեր ձեռներով լավ կերածխմած, անգործ, հարուստ մարդկանց դեմ պայքարելու։ Աշխարհում ես ամենակես չգիտեմ, որտեղ քրեական, ուրեմն այդ հատվածը, հարստացած հատված ապստամբի պետության դեմ։ Փոխանակակրկն է լինում սովորաբար։ Սովորաբար, այո։ Լավ, քանի որ եւ իրենքում են պաշտպանում։ Ես կարծում եմ, որ մենք չունենք ճանապարհ ուրիշ կերպ, քան մեր ազատությունը պահելը, մնացած անհայտություն։ Մնացած անհայտությունը դու շատ որոշակի արդյունքով։ Ես քանի որ ինձ հուշում եմ 2 րոպե ունենք եթերային ժամանակ, ինչ եզրակացության պիտի գանք, այ մեզ հիմա դիտում են Լոս Անջելեսում։ Մարդ, ով որ հիմա առավոտյան միացրել է հեռուստաալիք կամ ռադիոյով լսում է մեզ, հիմա կասի՝ լավ, պարոն Շիրինյան այսքան հետաքրքիր արդի մեկնաբանություններ արեց, ես որպես շարքային քաղաքացի հայ մարդ, ինչ պիտի անեմ, ինչ ընդհանրություններ։ Ուրեմն չենք լինում գողապետության կողքի, Հայաստանը պիտի մաֆիայից մորթազերծ լինի, սա միանշանակ է, եւ այն օտար հովերը, որ սրատակ, նրատակ կները պարտակ չիններ։ Մնացածը մենք կազմակերպում ենք, իշխանության հետ օգնում ենք, հաջորդ ընտրություններում գնում ենք ամենս իրա չափն ու ստանում ենք, չեն ստանում։ Ես ասեմ Սփյուռքի համար, մեր տեսակետը չոր է, Հայաստանում չի լինելու իշխանապողություն, չի լինելու, լինելու է իշխանապողություն, ազատ, արդար և դեմոկրատական ընտրություններ ճանապարհ, ով կհաղթի նաև թող առաջարկ։ Բարի, շնորհակալություն պարոն Շիրինյան հետաքրքիր մեկնաբանությունների համար։ Հարգելի բարեկամներ, ուղիղ տեսակապով զրուցում էի Հայաստանի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքական գիտությունների դոկտոր Լևոն Շիրինյանի հետ։ Պարոն Շիրինյան, ձեզ գործնական հաջողություններ եմ աղթում, հետևում ենք իրադարձությունների զարգացմանը, հուսամ կհանդիպենք մյուս եթերներում մեկնաբանելու քաղաքական իրավիճակը։ Ձեզ լավոր։ Հարգելի բարեկամներ, այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք։